Թուրքիան պաշտոնապես հերքում Էրդողանի առողջական վիճակի մասին ենթադրությունները։ Թուրքիայի նախագահի աշխատակազմի հանրային կապերի վարչության պետ Ֆարետին Ալթունը Թվիտերյանի էջում տեղադրելով Էրդողանի առողջությանը վերաբերող ենթադրությունների սքրինշոթները, որոնցում նշվում է, որ նախագահը սրտի կաթված է ստացել և գտնվում է հիվանդանոցում, հավելել է. Մենք կտրականապես մերժում ենք նախագահի առողջության հետ կապված նման անհիմն պնդումները։ Էրդողանի օգնականները միայն հաստատել են, որ նա վատառողջ է և նախընտրական քարոզարշավի ժամանակ մրսել է։ Էրդողանի գլխավորած արշարություն և զարգացում կուսակցության փոխնախագահ Էրքեն Քանդեմիրը գրում է. Մեր նախագահը առցանց մասնակցելու է Աքքույու ատոմակայանի բացման արարողությանը։ Սակայն Աքքույու ատոմակայանի վառելիքի ներկրման արարողությանը, որին Էրդողանն ու Պուտինը համատեղ մասնակցելու էին ժամը 15:00-ին ուղիղ կապի միջոցով, Էրդողանի վատառողջ լինելու պատճառով մեկ ժամ ուշացումով միացան։ Նախընտրական քարոզարշավին հետևող դիտորդները կարծում են, որ Էրդողանի առողջական վիճակը շատ կարևոր է, քանի որ իշխող Դաշինքի և Միացյալ Ընդդիմության միջև մրցավազքը լարված է։ Ընտրություններում հաղթանակ տանելու համար անհրաժեշտ են նրա նախընտրական հմտությունները։ Տիրուհի Բայբուրդյան, ժամը լրատվական։